Այսինքն հիմա դուք ինձ այնց հարց եք տալիս, որ ես բան անեմ, սկսեմ ասել, ներկայացնել ձեզ, թե Ադրբեջանը ինչի մասին է խոսում։ Ինչ որ արձանագրված պատմամշակութային հուշարձան է, արձանագրված պատմամշակութային հուշարձան է, բայց ես ասում եմ, վաղը մյուս օրը գնացինք տեսանք Արծվաշենում, ենթադրենք, կառուցած է ինչ որ մի բան։ Հա, գնանք եկեղեցին, որը թվարկում եք, կառուցվել է 2016 թվականին, օծվել է 2019 թվականին։ Ասենք մենք դա գիտենք այդ փաստի մասին, թե չգիտենք։ Հա։ Հա, ես ասում եմ, կարա լինի տենց իրավիճակ, որ ասենք Արծվաշենում մենք ունենանք նման իրավիճակ։ Ասենք արծվաշենցիները գնալու են, այդտեղ ապրելու են, ասելու են լավ, ոչինչ, պատմամշակութային հուշարձան է։ Ես մի Ձեր հարցը հնչեցրեցիք, շնորհակալ եմ։